Շարունակում ենք ծրագիրը եթերում ART-ի նորություններն են եւ այս հատվածում հաղորդման մեզ է միացել Լուսաբան Արմեն Չիբուխչյանը, բարի երեկո Արմեն։ Բարի երեկո։ Դե արդեն մենք տեղեկացրինք, որ վարչապետը, առաջին տիկինը եւ պաշտպանության նախարարը Ֆրանսիայում են եւ կարելի ասել բավականին լավ ընդունելություն գտան, լավ հանդիպում ունեցան գոնե ըստ պարոն Փաշինյանի։ Այո, այս երկօրյա է, կարծեմ բաղները։ Երկօրյա, այո։ Դե, գիտեք ինչ, ինձ թվում է որոշ բաներ հետո կբացվի, այս այցից պաշտպանական ոլորտում կարծում եմ, սա խոսակցությունները կընկնեն։ Ամենագլխավոր բանը, որ նկատեք ինչ տեղի ունեցավ։ Ուրեմն, Մակրոնը բացահայտ ասեց, որ մենք շարունակելու ենք պաշտպանության ոլորտում Հայաստանին աջակցել։ Փաշինյանը շնորհակալություն հայտնեց, հենց անվտանգության ոլորտի հետ կապված ու հատուկ շեշտեց, որ մենք սա չենք նախապատրաստվում որևէ մեկի դեմ պատերազմելու եւ որևէ մեկի դեմ բալանսը պահելու համար։ Այո, բալանսը պահելու համար, մեր պաշտպանունակությունը ապահովելու, մեր դիմադրողականությունը, մեր անկախությունը, տարածքային ամբողջականությունը պահելու համար։ Կարևոր հաջորդ բանը, Մակրոնը ընդգծեց Հայաստանի տարածքային ամբողջականությունը նորից եւ ասաց, որ Ադրբեջանը այդ երկիմաստությունները պետքա վերացնի։ Այս շատ կարևոր էր, որ այսինքն ձեր այդ խաղերը, որ համ ճանաչում եք Ալմատի հռչակագիրը, համ քարտեզ չեք ուզում, այդ այլ երկիմաստություն է։ Դիտորդ չեք ուզում։ Է, դիտորդ է մի կողմ, այսինքն դիտ ճանաչում ես Ալմատիով Հայաստանի բանը, բայց ասում ես եկեք գնանք 20-րդ դարի սկզբի քարտեզով, դե հասկանում եք լուրջ չի կամ եւ որ ասում ես դիտ ճանաչ, ընդհանրապես սովորաբար ինչնակ ինչի են սովորաբար վերցնում վերջին քարտեզները։ Մի բարձ պատճառով, որովհետեւ նույն տրամբանություն կա, որ ասենք դուք մենք հիմա կարող ենք ասենք, դե որ տենցա եկեք Տիգրան Մեծի քարտեզը վերցնենք կամ եկեք վերցնենք Բագրատունյաց Հայաստանի քարտեզը, ոնց մանկան Ադրբեջան չենք գտնի, ոնց ասենք մի 1000 հոգով կանգնենք սենց Սահին բաժաներ, մանկան չենք գտնի։ Դրա համար ուզում ասեմ, այդ դեպքում Ադրբեջանը պետք է իր տարածքը զիջի մեզ, մեզ ոչ միայն մեզ, մեզ Իրանին եւ այլն, հա, մի քիչ Հուսեին Կովկասյան ցեղերին, մի քիչ Էսկոմ, մի քիչ Էնկոմ։ Դրա համար ասածս ինչա, որ ուրեմն այս առումով սովորաբար վերցնում են օ լեգիտիմ են վերջին քարտեզները, օրինական են վերջին քարտեզները։ Իհարկե կարևորը նաեւ քարտեզի լեգիտիմությունը։ Եվ այս առումով ուրեմն Մակրոնը շատ հստակ շեշտեց, որ այդ երկիմաստությունները պետքա վերացվի։ Վերջին քարտեզով որտեղ ա եղել ձեր սահմանները, չէ՞։ Սկզբից վերջին քարտեզով պետքա որոշվի, եթե դու ճանաչում ես Ալմատի հռչակագիրը, եթե ճանաչում ես Ալմատի հռչակագիրը, ասում ես խի 70-ականների, չէ, ինչի՞ չէ, որ 40-ականների։ Որ ասում ես, իսկ որ դա որտեղից էս բերել 40-ականների քարտեզ, դու որտեղ ես տեսել։ 40-ականներին պատերազմի մեջ էր սովետական միությունը, այդ երբ հանստե քարտեզ գծե։ Հասկանու՞մ եք, այսինքն եւ երևի հիմնականում որ գլոբալ կարևոր է ինչի համար, որովհետեւ ես հետևյալ process-ն եմ տեսնում։ Փաշինյանի Մյունխենյան այցից հետո եւ այդ վերջին դեպքերից հետո, որտեղ դուք մենք երևի կհասցնենք խոսել, որտեղ ավելի շատ է ընդգծվում, որ ներքին հանդում տեղի ունեցած ռուսների պատասխանատվությունն է։ Եվ ընդ որում ես ինք լավ հիշում եմ։ Շուտ ըմբոստը, որ իրենք ցույց են տալիս, որ դիտորդները ոչ միայն ցույց են տալիս, այլ այսպես բան ասեմ ես։ Ես մոռացել եի ասել, ինձ ներքին տեղեկությունները լինի հասցրել, որ ուրեմն այդ ճանապարհը 7 րոպեում կարող ես գալ։ 7 րոպեում ռուսները կարող են հասնել իրենց տեղակայման կետից սահման։ Իրանք ժամեր են, ժամ ու կեսից 3 ժամ։ Ժամ ու կեսից 3 ժամ ա տևել իրանց հասնելը այդ կետը։ Ոնց եք դուք պատկերացնում, 7 րոպե է։ Այսինքն իրանք 2 ժամ ու կես 3 ժամ գնացել են, որ այսինքն որ ամեն ինչ վերջանա, Ադրբեջան իր գործը անի, նոր հասնեն, հա։ Եվ այդ տարածքը միակ, եթե դու չես թողնում, որ եվրոպական դիտորդները մտնեն, ուրեմն առավել եւս դու պետք է այնպես այդ տարածքը պահես, որ ոչ մի հարց ու պատասխան չլինի։ Արմեն, ինձ հետ արքե, իրենք պատճառաբանում են, թե ինչու թույլ չեն տալիս, ասենք, ինչ կարող են պատճառաբանել, ինչ տրամաբանական պատասխան պետք է լինի դրան։ Իրենք ռուսները, ես չգիտեմ, այսօր բայց այդ մասին արտահայտվեց առաքելության ղեկավարը, եվրոպական դիտորդական առաքելության Մարկուս Ռիտերը, ասես մենք ուրիշ տեղ ենք, մենք հյուրի կարգավիճակով ենք, Հայաստանը պիտի խոսի ռուսաստանը։ Բայց ասես կներեք էլի, դուք ձեր հարցերը լուծեք էլի, ասես մեզ կանչել եք, հրավիրել եք, մենք հյուրի կարգավիճակով եկենք, մենք այդ գործը անում ենք, մենք կոպիտ ասած մեր կյանքն էլ վտանգում ենք ստեղ, հա, բայց այս խոչընդոտը ասես դուք պետքա լուծեք, հայկական կողմը պետքա լուծի, ասես իրենք ռուսների հետ կոնֆրոնտացիայի մեջ չեն ուզում բնականաբար։ Միանշանակ իրենք չպիտի պահանջեն ռուսները տեղում, իրենք իրավունք էլ չունեն պահանջելու ռուսները, որ թողեն իրենց։ Ինքը ասում էր Մարկուս Ռիտերը ասած հետեւյալներ։
պահանջեք, որպեսզի ռուսները հանեն այդ տարածքը, մենք կարողանանք դիտարկենք, եթե մեզ կանչելես, որ ամբողջ սահմանը երկբանանենք, մեզ խոչընդոտ կա։ Այդ հարցը պետք է լուծի Հայաստանի իշխանությունը, որովհետև գիտեք ինչ, տրամաբանական չէ, մենք ենք, չէ՞ պատվիրակել, որ իրանք այդ սահմանային։ Հայաստանի իշխանությունն է, չէ՞ պատվիրակել։ Հո ռուսները չեն եկել այդ անկապ կանգնել։ Իսկ եթե եկել են անկապ կանգնել, առավել ևս, ուրեմն մենք պետք է ասենք, որ այսինքն փասափուսը կհավաքեցիք ու գնացիք։ Անուն, մի տարի եղավ յո ուղիղ, որ դիտորդները, միջազգային դիտորդներ կան Հայաստանում։ Կարող ենք վստահաբար ասել, որ դա տարբերություն արեց այս կոնֆլիկտի իմաստով։ Իհարկե։ Առավել ևս տեսեք, ամենակարևոր չափանիշը ի՞նչն է, որ դուք տեսեք կոնֆլիկտը հենց այնտեղ է, հենց այն հատվածում է, որտեղ հենց իրանք են պատասխանատու մնացել։ Այսինքն որևէ այլտեղ մեծ հաշվով իրենք չունեն։ Այնպես չի, որ չի եղել այլ տեղերի լարվածություն, հա, այսենք ժամանակի ընթացքում, բայց դուք տեսնում եք դինամիկան այն, որ այլ տեղերում լարվածությունը մարում ու գալիս եկավ կենտրոնացավ այդ կետի վրա։ Ես վստահ եմ, որ իրենք այլ կետերում էլ կշարունակեն կրակել, որպեսզի վարկաբեկեն եվրոպական դիտորդներին, բայց դրա համար մենք տեսանք, որ եղավ Մյունխեն, որտեղ կանչեցին Ալիևին, ուրեմն բացատրեցին։ Եվ այստեղ նաև ասեմ ձեզ, վստահ եմ, որ բացատրել են նաև Փաշինյանին։ Եվ ահա այս, որ խոսում է այսօր, ես շատ հուսով եմ, տեսեք, ես Փաշինյանի Մյունխենյան ելույթից կարող եմ եզրակացնել, որ Փաշինյանը հասկացել է, որ պետք է ուրեմն ավելի հստակ կողմնորոշման գործընթացը տանի, ավելի հստակ եւ ավելի հասկանալի եվրոպական գործընկերների համար, եւ որպեսզի ստանա ավելի շատ օգնություն եւ ավելի վստահելի գործընկեր դառնա, որպեսզի Ալիևի վրա ավելի հստակ ճնշումներ գործադրվեն, եւ Փաշինյանը իր վերջում, իր ճարի վերջում, այսինքն ելույթի հայ համայնքի հետ հստակ ասեց, որ չկողմնորոշվել է շատ ավելի վատա լինելու։ Եւ այս այցն էլ Ֆրանսիայի դեպ ասեմ, ես դիտարկում նաեւ այդ համատեքստում, որտեղ երբ որ դու գնում ես Մակրոնին, ասում ես ավելի շատ պաշտպանական օգնություն, ինքը քեզ ասում է հիմա այն, որ դա Daily Telegraph-ի տղուն ասում էր, որ դու հապկում ես մնալու, հիմա հապկում ես մնալու, թե չէ, մի հատ իմանանք էլի։ Դե հավանաբար չգիտեմ ինչ են խոսացե, կարող ենք եզրակացնել, որ ուրեմն Մակրոնը որոշեց հայտարարի, որ օգնությունը ավելանում է։ Արմեն, ես շատ քիչ ժամանակ եմ մնացել, ուզում եմ հաջորդ մասում, որտեղ արդեն ես հարցը տամ, հաջորդ մասում պատասխանես։ Ես ինչքան պատկերացնում եմ, ուրեմն դիտորդներին միջազգային դեմը Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան եւ Իրանը, կողմը միայն Հայաստանը։ Այո։ Եվ Վրաստանը։ Վրաստանը։ Այո։ Այդ շարունակ դիտորդներ։ Հիմա ամեն ինչ գովածտ կվերադառնանք ու կշարունակենք զրույցը Արմեն Չիբուխյանին։ Բարև ձեզ Լոս Անջելեսի իմ շասելի հայր ջան, ջաններիդ մեռնեմ, ջիգայդ ուտեմ, ես Համլերչիկն եմ, Ամեդ Բիգ Բաբան, մարտի 3-ին Լանդմեր Ադիտորիում ունեմ ձեր մոտ Big Oversize Stand-up Comedy։ Ինչ համար Oversize, որովհետև ամ Big եմ, համ էլ Oversize։ Ուրեմն մեջ ամուկես գգակ Լանդմերն, ասենք, երկենք, կպարենք, քեֆ կանենք, մեկ չես կյանքի ստրեսից դուրս գանք։ Ուրեմն չմոռանաք Տոմսեմա զանգեք 818-484-5555, հետո ասեք Համլեր ջան, մեզի թիկետ չասավ, դուրս մնացինք։ Հիմա ասում եմ, սահմանափակ Տոմսերա մնացե, սահմանափակ օրերա մնացե, արեք լավ իրատ քեֆ անենք, ուրախանանք, ջաններիդ մեռնեմ։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբուխյանի հետ։ Արմեն, խոսում ենք մեկ տարվա դիտորդների առաքելությունից եւ ես Վրաստանի հետ կապած մի արձական քանեմ ուղակի։ Ուրեմն դուք հիշում եք, երբ որ այդ խնդիրը եղավ, մենք սեպտեմբերյան պատերազմը, 13-ի երրորդ պատերազմը, առաջինը, երբ որ պետք էր Արաք սահմանը կայունացնել, Վրաստանում նույն տիպի դիտորդական առաքելություն է աշխատում Վրաստանի սահմաններին կանգնած Ռուսաստանից պաշտպաններով, և այնտեղ կային 400 քանի հոգի, եթե չեմ սխալվում, այնտեղ ավելի մեծ առաքելություն էր, և մի մասին 100 հոգի էր, թե քանի հոգի էր, մենք բերեցինք Հայաստան։ Եվ ուրեմն պետք է հասկանալ, որ սա դառնում է, այս շատ կարևոր է հասկանալ, ինչի են ուզում հանել Եվրամիության դիտորդներին։ Նկատեք, Վրաստանը դառնում է Եվրամիության անդամ, ընդ որում այսօր նորից Վրաստանում խոսացել են Եվրամիության հետ կապված, որ 30 թվականը Արմեն, հետաքրքիր է, չմոռանաս ինչ ես ասելու, բայց հենց այդ ժամանակ իմ նոր վարչապետը Վրաստանի ասաց, որ իրենք չեն միանա Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին։ Այս առումով իրավիճակ փոխվեց, եւ տեսեք, որ Վրաստանը արագ կողմնորոշվեց եւ դարձավ Եվրամիության անդամության տեխնացու, եւ հիմա միջով 30 թվականը իրենց ժամանակ են վերցրել, եւ Կոբախիձեն էլ հայտարարել է, որ մենք գնում ենք այդ նպատակին, 30 թվականին դառնալու ենք, դա առավել քան այսպես բավարար ժամանակ է եւ այլն։ Բայց այստեղ ինչն է կարևոր, ինչ է ուզում ասել,
ուրեմն այդ խաղապահ առաքելությունը, որ դա գիտեք ոնց է, իրենք եվրոպացիները նշմարել են իրենց տարածքը, ամենակարևորը։ Մենք այդքան որ խոսում ենք Հայաստան, Վրաստան, միասին պետք է մտնեն, իրենք այդ հույսերն են կապում, իրենք մեզ են ուզում տեսնել, մենք ենք ժողովրդավարությունները, դուք նկատեք, այս առաքելությունը դա Եվրամիության օֆիցիալ ներկայությունն է Հայաստանում եւ Վրաստանում։ Եվ Եվրամիության տարածքի ենք մենք վերածվում ըստ էության, Եվրամիության կողմից հսկվող տարածքի ենք վերածվում։ Այսինքն, սա արդեն լուրջ բան, Եվրամիությունը ներկա է Հայաստանում այս կերպով անգամ։ Հիմա դուք գիտեք պաշտպանական համագործակցություն են մտածում եւ այլ եւ այլ։ Հետևաբար այդ հենց այդ պատճառով է, որ ուրեմն Ռուսաստանը հասկանում է, որ Ադրբեջանը ինչ պիտի լինի, որ անտեսի եւ կրակի Եվրամիության ներկայացուների վրա կամ անտեսելով մտնի եւ այլն, հա։ Հատկապես որ մենք տեսանք, որ ինչ որ բան այդուամենայնիվ Ալիևին պահում է, որ ինքը ուղիղ կոնֆրոնտացիայի գնա եւ տեսակ խելոք գնաց Գերմանիա։ Իդեպ այդ մասին մենք եթե ունենք հարց, են բլոգերի հետ կապված պատմությունը։ Այո, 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 այդ ադրբեջանցի բլոգերը, որին ձերբակալեցին Ռուսաստանում, փոխանակ հանձնել Հայաստան, որտեղ նա փնտրվում էր, այդ ուղարկեցին Ադրբեջանի, եթե չեմ սխալվում։ Այո, ընդ որում մենք երկու, տեսեք ինչն է ահավորը։ Մենք երկու պայմանագրեր ունենք Ռուսաստանի հետ այս առումով, նաև առանձին, գիտեք։ Այդ որ այդքան գնում էի, գնացին որ փոխանակելու կանալով։ Իհարկե, ոչ միայն փոխանակելու, տոնդրանք նստ ասին, գիտեք ինչ, ոնց ասեմ ձեզ, իրանք բանը, այն աստիճանի ներկայացվածություն ունեն, ասենք, որը Հայաստանում ծրագրերի տեսքով, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Մենակ են, որ մենք ամբողջ հակա վիրուսային ծրագիրը տրամադրել ենք ռուսներին եւ այլն, բայց գլոբալ դուք հիշում եք այդ ՀԱՏՄ-ների, ՀԱՊԿ-երի, մնացած Զիբիլ ու այլն դակությունների շրջանակում բարբերաբար փոխադարձ անընդհատ հավաքվում են, ջուր են ծեցում, անընդհատ պայմանագրեր, ընդհանուր թմրամիջոցային պայքար, ընդհանուր փնտրվող հանցագործների, ընդհանուր հակատերորիստական։ Դա հասկանում եք, այսինքն սրանից ավելի բան տերորիստ, այս բլոգեր, ֆիթնես բլոգեր կոչված, այդ ֆիթնես մարզի չա բլոգեր ունի, չգիտեմ ինչ ունի Instagram-ներում, սա ուրեմն փնտրվում է հայկական կողմի համար, կողմից, որտեվ հայ ցերունու կոկորտը կտրե դեմոնստրացիա ու ունի կարելի 44 օրը պատերազմի ժամանակ, հա, եւ հայկական կողմը սա տերորիստ է։ Հիմա քանի կոպեկ արժեր ձեր գնաց ստորագրած այդ աղբը ռուսական խոզերի հետ, որ այսօր բռնում է, ընդ որում գիտեք ի՞նչն է հետարքի։ Այստեղ շատ հետաքրքրական հանգամանք կա։ Բանը, որոշ իշխանական Telegram-յան ալիքներ հայկական, ասենց ասում են, բատայսակ այ բացահայտվեց, որ ինքը բռնվել է, դրա համար ստիպված ռուսները մեզ հայտնեցին։ Ոչ, դա չէր, այսինքն իրանք չէին էլ բռնի ադրբեջանցուն հայկական կողմի պատվերով, չէին է բացահայտի, որ բացահայտել են, իրանք թակած ունեն ձեր վրա բարձր զանգակատանից։ Ոչ, այստեղ կար ուրիշ հարց, քանի որ Ալիևը գնաց Մյունխեն, եւ քանի որ Արևիա համաձայնվել է եվրոպական հարթակներին մասնակցի, այսօր իդեպ Արմեն Գրիգորյանն էլ ասաց, անվտանգության խորհրդի քարտուղարը, այդ առումով, որ ուրեմն արտնորից պայմանագրեր են փոխանակվել եւ բանի ժամկետներն էլ հստակեցվում են արտգործնախարարների եւ փոխվարչապետների, ուրեմն այդ Մգեր Գրիգորյանը էլի դրան էլ մեջ գցեցին երևի համանազատման հանձնարարը, իդեպ Մակրոնն էլ շեշտեց դրա անհրաժեշտությունը, որ պետք է համանազատումը սկսի աշխատել նորմալ քարտեզներով եւ այլն, հա։ Եվ ի՞նչն է հետարքիր, սրանք բռնում են ադրբեջանական բլոգերին եւ բացահայտում են եւ ասում են հայկական կողմին տեղեկացում են, որ դուք փնտրում եք եւ այլն։ Աղմուկ աղաք, ադրբեջանական բլոգերը դեմոնստրատիվ դիմում է իր կառավարությանը։ Բայց ո՞նց թույլ տվեցին, Արմեն, որ ձերբակալված վիճակում ինքը կարողացավ դուրս գալ համացանց, այն էլ ռուսական բանտից էլ։ Այո, այո, դուք շատ ճիշտ եք։ Եվ գիտեք ինչ, Պատրոնյան նման, սա Ալիևին ռուսները այն որ գիտեք ոնց ուժ չունեն արդեն Ալիևի, թուրքերի եւ Ալիևի վրա չունեն ուժ, ուղակի կապիկություն են անում, ինչ որ մեսիջներ են թույլ խրկում, բայց խի գնացիր Գերմանիա, մենք քեզ ամեն ինչ տվեցինք, ինչ ես գնում պայմանավորվում ընդեղ եք, որտեղ դու Մոսկվա, հասկանում եք, այսինքն իրանց հույսը մնացել է Ալիևի եւ Էրդողանի հավատարմությունը, իդեպ ինչի մասին Պուտին ասեց 2 օր առաջ, մեր ամենահավատարիմ վստալի դաշտակիցը մնացել է Թուրքիան, բայց Թուրքիան, բայց ամենը ցիցաղելն է, որ Թուրքիան գնում է, ձերքից գնում է արդեն էլի, տեսնում ենք Ամերիկայի հետ, ասեք, եթե 16-ը։ Մի անգամ տարիներ առաջ էր, երևի 2 տարի առաջ այդ կապակցությամբ Պուտինը հետաքրքիր բան ասեց։ Այո, ասեց, ինձ համար շատ ավելի հեշտ է աշխատել, ասեց Էրդողանի հետ, որտեղ ասեց իր ասածը, ասեց, ոչ թե Միացյալ Նահանգների հետ, որ պիտի Սենատը հաստատի, պիտի Կոնգրեսը հաստատի, այս պիտի լինի, որ չգիտես ինչ կլինի։ Այսինքն հենց բռնատիրական։ Դե ես վստահ եմ, որ Ալիևը ընդ որում հետո էլ պարտ ասեց, բան, մեր իշխանությունների ջանքերով բաց թողեցին եւ ուղարկեցին։ Միապել ապտակ թարս ռուսներին, այս
հայաստանի ինչա տեղինս է։ Երևի Ալիևը զանգել է Պուտինին, ասել է՝ «Հյուսիսային Կովկաս բիզիմ դիր»։ Կոպիտաս։ Ուղարկեք մեր տարօրն, հա, մեր մարտահրավերն։ Գազը կփակեմ եւ այլ եւ այլ։ Նաֆտա չեմ ծախի։ Նաֆտա չեմ ծախի։ Իշխտեց է, ասկար մեկ է հետա։ Ու բրծավ, «Խելոք սիրուն ուղարկեցին»։ Այդքան է եղավ իրաց շանտաժը։ Շնորհակալություն, ես շնորհակալ։ Այսքան այսօր ամասերներ կհանդիպենք, վաղը միշտ էս։ Հաջողություն։